այսօր իրահատուկ օր է, այսօր ուրախության օր է, այսօր ձեզ ենք ներկայացնում Գինիշյան հիշատակի հիմնադրամի ջանքերով իրականացվող ժպիտ զինվորին ծրագիրը։ Սիրով բեմը դրամադրում ենք ՍՕՍ մանկական գյուղ Իջևան ծրագրի ընտանեկան տիպի համայնքի սաներին, ծափահարություններով դիմավորենք նրանց։ Տավուշի մարզի զորամասերից մեկում ժպիտ զինվորին փոքր դրամաշնորհային ծրագիրը իրականացվեց Ջինիշյան հիշատակի հիմնադրամի կողմից իրականացվող քաղաքացիական երկխոսություն և գործնական քայլեր փոփոխության համար ծրագրի շրջանակներում։ Ցանկանում ենք մեր երախտագիտության շնորհակալանքի խոսքը ասել Ջինիշյան հիշատակի հիմնադրամին, Իջևանի ՍՕՍ մանկական գյուղի երեխաներին, որոնք եկան այսօր զորամաս իրենց երկու պարով, իրենց ներկայացումներով ոչ միայն ոգևորեցին, այլև պարտավորեցին մեր զինվորներին, որպեսզի ավելի լավ ծառայեն, և տեսնելով այն ոգևորությունը, որ կա զինվորների մոտ և երեխաների մոտ, նաև այն տղաների, որոնք պետք է հետագայում զինվորներ դառնան, այդ ամենը հուշում է, որ բոլորն էլ պիտի լավ ծառայեն և հայրենիքին իրենց ծառայությունը բերեն բարձր մակարդակով։ Ծրագրի նպատակն է ՍՕՍ մանկական գյուղի երեխաների կողմից իրականացված թատրոնով նպաստել զինվորների հայրենասիրական ոգու բարձրացմանը և ամրապնդմանը։ ՍՕՍ մանկական գյուղ Իջևան ծրագրի սաները բեմադրեցին հայրիկը եկավ բեմականացում։ Որից լուր չկա։ Դե ինչ պիտի լինի հայրիկին, իրեն համար հանգիստ կերվում է, դնաշենի մարդն է, անար ու վերաս ժամանակ, սանգի իր հերասությունեից մեզ երկու բան պատում, ասում է թողում, դու ես բոլորից բան չես հասկանում, էդ չի է, էն որ հերսոտվում, ու դասամիջոցին սրա նրա մազեր դիր քաղանանում, դու դեր փոքր ես, ու դեր շատ բան իրաց պիտյուտ ես, որ հասկանաս, դե ինչը ոնց է, այնուհետև կատարվեցին հայկական պարեր։ Մասնակիցները ցուցադրեցին մարտական հնարքներ։
Շատ ուրախ եմ, որ այսօր մասնակցեցի այս ծրագրի ընթացքում եւ շնորհակալություն եմ հայտնում բոլորին։ Իրենց ասմունքով ու երգով ողջունեցին Երևանի պետական համասանի Իջևանի մասնաճյուղի կամավոր ուսանողները։ Ես պատրաստ եմ Միջոցառման ավարտին Սոսմանկական գյուղի երեխաների կողմից զորամասին հանձնվեց հուշանվեր պատրաստված երեխաների ձեռքով։ Իսկ Ջինիշյան հիշատակի կողմից Սոսմանկական գյուղ Իջևան ծրագրի սաներին հանձնվեցին շնորհակալագրեր եւ հուշանվերներ։ Սոսմանկական գյուղի երեխաներին հուշանվերներ հանձնվեցին նաեւ Իջևան համայնքի ավականու կողմից։ Իրենց հերթին շնորհակալագրերով պարգևատրվեցին նաեւ կամավոր ուսանողները։ Մերի Ավետիկյան, Դավիթ Գևորգյան, Նորին Արամ Նացականի։ Իմ եւ իմ թիմի անունից շնորհակալություն եմ հայտնում Ջինիշյան հիշատակի հիմնադրամին այս ծրագրի ֆինանսական մասն ապահովելու համար։ Ինչպես նաեւ շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր կամավորներին իրենց գեղեցիկ ելույթներով այսօր ավելի գեղեցիկ դարձնելու համար։ Խորին շնորհակալություն ուսեմ ուզում հայտնել բոլոր զինվորներին իրենց անձնվիրապար գործի համար։ Ծրագիրն իրականացնելու համար մեր խորին շնորհակալությունն ենք հայտնում Ջինիշյան հիշատակի եւ Գյուլբենկյան հիմնադրամին, ինչպես նաեւ մշտական հոգացության եւ օժանդակության համար շնորհակալություն ենք հայտնում Երևանի պետական համալսարանի Իջևանի մասնաճյուղի տնօրինությանը եւ Իջևան համայնքի քաղաքապետին եւ ավականին։ Ջինիշյան հիշատակի հիմնադրամի հետ կազմակերպված այս միջոցառմանը շատ ուրախությամբ մասնակցեցինք, երեխաները մեծ բավականություն ստացան, ինք կարծիքով զինվորներն են նույնպես։